Pare mıdır diyeceğim. Hiç pani var ayas magardiç. Parga reli magardiç akber. Parga. Ver şey parga öyle sen ne roh ya. Evet o magardiç. Magardiç. Hiç ke hoşsuz. Abre sarsın. Yes hala cahil vaktes. Uğda yere oş. Karsun akpurşinem edev mernim. Yes teriyakim. Ավետիկ, ճշմարիտ է, ենը դեպոյինը քարսուն էր որդներ, սարքեցի պրծա, իսպեսով իմ աղբուրս էլ ծանքա. Աշխարքի օրենքն է, մգրդիչ, բոլորիս աղբուրն էլ օրըն բդի ծանքի, մգրդիչ ճան։ Համամարդու մեջ մի բանըմ կա, որ իրան հետ չպետի մեռնի։ Կուզեք հոգի սեկեդոր, կուզեք անուն, կուզեք գործ։ Ընձինները վարպետ Մգրդիչ, գոնյա հիմիները 20 տարի հետև։ Ել, Հաջի Վարոս, նստիր կողին քիս։ Ու այդ մասին, էլ հեչ մի խոսկըմ չէ ունի։ Մարդու սիրտը տան պես է։ Ինձի իմացեն տվե, որ տունս պիտի քանդվի։ Իմացեն տվե, որ երեխոցս դուս հանիմ։ Ես 40 աղբուր ունիմ։ Այդոնք են իմ երեխեքը, բոլորն էլ դուսն են, ով է մնացեն նեսը, նես աշիմ տեսնիմ իմ ամենեն սիրած ու վիրավոր երեխես, հեղնարը։ Մագրդիչ աղբեր, մենք էլ կու աղբրդիք դենք։ Ու ոդար մարդ չգա իստեղ, ասա մեզի, կոնյա հիմի եսա, թե էդ ինչը գեղավոր, հեղնար աղբյուրի հրաշկը կադարվավ։ Աղբյուրը ձերագործ է։ Հրաշկն անձերագործ, ես կրնամ պարզե մենակ իմ աղբուրը, ասպած էր թող իրան հրաշկը պարզե, թե որ կամենա։ Տաղիսատ, ինչ լուր կամ Մկրտիչ։ Հարսս հերագիրը տվե որ գա, ասպած գիտեք կարժանանա մինոր պեսությանը։ Ինչ ես կալողըդ կծե մերնիմ, հա մերնիմ։ Նպատակը սկատարված է, մնալ նավելորդ է։
Չէ գավ։ Հլը գնացքի ժամանակը չէ, հայրիկ։ Հմը իմ գնացքի ժամանակն է։ Հարս ճան, տղի սկսես որ մերնելուս ռոպեին իմ սիրտը խրոված չեր իրան հետ։ Ենիկ կրոզ եղավ, ենիկ չհավնավ իմ գիտութունս, կնաց որ ուրիշներ էր սորվի։ Լավ չերավ։ Պարտականություն կդնեմ բրետ, տղի սկսես թե որ դժվարությունը հանդպի, թող քանդի իմ քարսուն աղբյուրներից, որ նոր ուզենա, ունթող սորվի նոր հնարքները, հմը հեղնար աղբյուրին ձեռք չտա, հեղնար աղբյուրն ուրիշ է, նոր տակ գերեզման կա։ Ինչու պիտի քանդե։ Ով գիտե։ Գուցե թե հրաշքի համար քանդե։ Հրաշք չկա, հայրիկ։ Հրաշք կա։ Հավատացողի համար։ Իսկ քեզի ազիս հարս ճան, հազար մնաս բարով։